Քանի որ ես գունապնակների սիրահար եմ, ձեռք եմ բերել այսպիսի հետաքրքիր գունապնակ դեմքի համար La Carousel Magic-ի։ Faberlic ֆիրման են թողարկում, այսպիսի հրաշք տարբերակ է, որը իր մեջ 4 հետաքրքիր տարբերակներ է ներառված։ Ահա։ Ուրեմն բրոնզեր, դիմափոշի, highlighter եւ սնգույր։ Հիմա միասին մենք փորձարկելու ենք եւ այսպիսի հետաքրքիր խոզանակ, որը նույնպես ներառված է իր մեջ։ Շատ կոմպակտ է, հետաքրքիր, բայց մի փոքր ինֆորմացիա ես իրա մասին տամ։ Արտիկուլն է այս տարբերակի 68 33, դեմքի բունակ սա Էլիսյան դաշտերում ցրտաշունչ առավոտյան փայլն է եւ վասի հնչյունների ներքո պտտվող տաք, ուրեմն շիկանքը։ Դիմափոշի, highlighter, կերտիչ եւ սնգույր։ Առկային ամեն ինչ ձեզ համար հարկավոր է, արդեն նշեցի, կատարյալ դիմահարդարում ստեղծելու համար եւ տոնական մթնոլորտ սուզվելու համար, ինչու՞ չէ նաեւ 4 ուրեմն ունիվերսալ երանգները, նուրբ փայլով highlighter-ը, նրբագեղ շողերի համար ոսկեգույն փայլուն մասնիկներով սնգույրը, կերտիչը եւ ռետուշի արդյունքով, ուրեմն դիմափոշին, նորաձև դիզայներական փաթեթավորումը մեծ հայլիով, այստեղ էլ հայլի էր նույնպես, շատ լավն է, շատ կոմպակտ է, ներառված է ուրեմն հարմար վրձին։ Ահա։ Այսպիսի վրձին նույնպես։ La Carousel Magic-ը դիմահարդարման միջոցները սահմանափակ քանակությամբ հավաքածուներ է, որը ձեզ տանում է դեպի ձյունածածկ հրապարակ, որտեղ ուրեմն թարթում են վառ լույսերը, հնչում է զվարճ ծիծաղը եւ, ինչպես ասում են, պտտվում է կախարդական կարուսելը։ Ահա, չէ՞ որ շուտով ամանոր է։ Մոռացեք ամանորյա ուրեմն աղմուկի մասին եւ թույլ տվեք ինքներս պտտվել ամանորյա ուրեմն հեքիաթի սրտում։ Հիմա եկեք փորձարկենք, քանի որ ես շատ եմ սիրում նմանատիպ տարբերակներ, ինքը ունի այսպիսի տարբերակ, բայց ես սիրում եմ օգտագործել հենց իմը։ Առաջինը կսկսենք բրոնզերից, նույնպես Faberlic ֆիրմայի ուրեմն վրձինն է։ Բրոնզերը օգտագործենք։ Օ։ Ահա։ Բավականին ինքը խիտ է։ Օ, շատ լավն է, բայց Սա մի փոքր էլի կբացեմ, դիմափոշին քանի որ օգտագործել եմ, կարող ենք highlighter-ը օգտագործել այս տարբերակի։ Սնգ, ահա։ Ահա, եկեք highlighter-ը օգտագործենք, տեսնենք ինչ էֆեկտիվություն են հաղորդում։ Քիթիկին այս հատվածի համար եմ շատ օգտագործում highlighter։ Այ այս հատվածներն եմ շատ հիմնականում ընդգծում։ Շատ հետաքրքիր է highlighter-ը, երանգները մի քանիսն են, այս ներսում տեսեք երևում է։ Ինչ շատ է դուր եկել։ Ահա, նայեք։ Շատ նուրբ highlighter է։ Ուրեմն սնգույրներ էլ լավը։ Կերտիչն էլ նույնպես, բնականաբար ես այստեղ մի փոքր այսպես կատարածեմ, որ ավելի լավ ստացվի, քանի որ մի փոքր մուգ ստացվեց ինձ մոտ։ Ահա, հետաքրքիր եղավ։ Highlighter-ն էլ կարող եք ավելի, սա ավելի նուրբ highlighter էր, քան ես էի պատկերացնում, ահա։ Լինկը նկարագրության բաժնում է գտնելու, ահա։ Ի դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի հետագայում ձեզ համար էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնենք։ Առայժմ։